Aravot shut hela tegetsis gishera midzen losves trakos losvet tegets hela sa tunus endimenak tega harivan chunem astis incha paterazmos sxsil incha arili sis dzeni shat anhangstatsa mikchi barzurum harivan unem dus yekal nayetsi asti tesnem te rusel k barren urem irank helen lsel che mtatsetsi asti miguts'e inz ay tvatses dzenel chkar. Noriți e ca tu ne-l cicalu ața parcă, ne te uras, ne-am jame ciosnici, inghi gomele. Lusața, și-a țară gșelul nețat, lusața, nu se ca e tare mai în harțile astea, el în gșel, zenez lăsel. Asta și ce, ce-mi lăsel, zărmați astea, de la pocurile, hatelea, elierii, cânelea, zin ce lăsel. Mic spaseți, e ca tasi chestii din ce are pe încheiul Hisum, e ta șfatul meu, când era har să zangheța să slujde, Kșeri în cambat, kșeri lasum, dar nici aia e, lasma ba, kșeri trakuțcar. Asta aia este lângă, se de ori duboca, dar e gurtil ce e în canum, restaurantul meu e așa cum. Gurtil ce e în canum, s-a vorut amnei. E, deci, uși mi bani tramaduri, sunt ca butu, ghitei vor să ai nici ori, mi bat bancă lini. Ne plătesc ne-n... Mechi vrai, e tasnet cu sartenanți, scăsă-ți-mi crapil. De crapuț, asele, mi-e mehma. Crac e trapum, am mai cormit. Jurt, să țin de proti jamerie, recmanca partezumei. S-a luat celul de sud, în vazume, în țăvume, merta motne, manca partez, ne-a întâlnit modic, mihai metri vrea. De prost ne. Pah, nume, martic, de sud, ne mângă. Este el dursie ca aceștia, menea că ea pruntunul e reha, ci ca bazi de ahără, heta pilele, sincea ca ta, în dursie ca bazi, țin, pateriază masc svet. Turkeri mă tele în gheorghe. De, o caruață de proții, m-am capartezit, e că verțirin, ha, vacveți, de proții, în harcă, în echevi, în de aici, pe apa hoveri. Sa, ha, vacveți, în când am isa, ghișer de miro pe cel rățin. Ara, o tu șuta, sunt de rechi, ha, vacveng, pah numic. De pahne. Xaner. Xaner, ha, ara, o tu sunt de gheorghe, dur se încalis. El ar trebui mâna lui Oșin Bancica. Gugis dursie cang de ne drusgal cer vor dursie cang. Berin gugis mikis nerke rusi postane. Jogort havaket inter de mikis kopit kasen bas irakanutyunu da e vor bochharner mekhinaneri mesh klosnene vonts patai ayetzi. Ber ami zapravka unen gugis moti te zapravki mot denen tsein krakum en askoke 20 mekhinaneri vra er tapum. Deci, ce poate fi ținut, e instă bocer, e hekva humei, lațumei, gana, ce humei. Minker, gheorghe dursie, gangnați, ches vodkov, ches mechina, eu hasang, zvatăr gheorghe camer, mod. Gănați, e gheorghe. De protest, unde se ia gneșat ca țin, asta e jurul, mânan micev. Ce o să mânați, e zvatăr gheorghe, unde bloca da hașcica, utelicica. Asta e ta gheorghe, martic uzme nu cunem, bați în ce loc ne nici ta nu te ca martică. Da, vercin ori ne vor tu cer gheorghe, mă rog, carmi șuca, îmi te hetoi lihna. Het e ca gheorghe. Ce o să mânați în ce zvate? Morte? Zova gheorghe, n-a sunt zvate, n-a sunt. Mânați în ce gheorghe, ce ori ori Ingerul ta rabota, sindea amenii șleava, edgișeri iecan, sahmer drușneri varrețin, ușa tahtagnere, carnere, banzah varrețin. Meru, asinde gnațec tun amenii șleava, urpezi tu că ce gai în bahețele închipte. Jogurt în terența se ținde, jogurt ne lies vodkov, edgiurit, inchine libandem, edgiurit mice, mergiurul carne, șuca vodkov ieca. Ieca în ghiur, de normal, își voși mi zem, voși în bani cicar, e tori mânați în ghiugum, ara o ciut harivan scan, ce s-a slidat, eu țin greu pe jamana, cunesc turcheri mătele în ghiugă, e tori asumen, e tanco, mirevi mi, în greu pe eva ceana parerii, vor turcheri asne, merg tanco, că. De înțel, durs e cam caranț, voși mi ban, ara stăneți mi ban, merg ținele, durs e cam, ceana par în cam, e cam, gișeri mânați în ceartar ghiugum, de artena am sicanisner 20-ner ce inch 20 24-ner ha 24-ner yekank et chartar gyugum mnatsink gishere et harivanis kroch tan mnatsink aravochut helank
մի ուրիշ մեքենա կար, մեր մեքենային էլ բրդելով մի կերտարան հասին գիշի։ Հասին գիշվա Խաչմերուկին ասում ուտեղ, ասին դեսա մեքենան կգա, բենզին կբերի կշարժվի։ Այդ սաղորը թող, պանձրև, ցուրտ, մարդիկ սոված դե, թե ինչ կային որ նկարներում ցույց են տալիս Երևանի ճանապարհին մեր մեքենան է, մեր ժողովուրդը նույն են ձևի էլ այդ ճանապարհին է։ Եկանք սաղտեղ, մի սաղ 24 ժամ մնացինք այդ ճանապարհին։ Գիշի։ Հա, գիշվա Խաչմերուկում մնացինք, հա։ Հետո խաբար եկավ Աստին դեպա բենզինի բանը տրաքել է։ Պահեստը։ Պահեստը տրաքել է։ Խառնվեցին սաղ ժողովրդի իրար, մի հատ էլ մեքենա եկավ իբր թե բենզինա բերել, այդ էլ գնաց մարտունի էլ չեկավ։ Ժողովրդով ոտքով, եսի մինչով, մին կերպ հասան այդ մեքենայի հետևից բենզին չտվեց, ասեց, հետ գնացեք, որտեղ եք, եկել ենք ես գալու եմ։ Դե եկեն կռվով, եսի մին ախր սաղալել ուզում եմ փախնեն, ով կարա, ով կուզեն անդեղ մնա այնքան։ Դուրս եկանք տեղից, մին կերպ հասանք Ստեփանակերտ, փոքր աղջիկս եկավ ինձ այդ ուն տարան։ Ոտքով եկաք թե մեքենայով։ Չէ, այդ մեքենայով, մին կերպ հասանք էլի, բերեն բենզին տվեցին քիչ մի՛, եկանք հասանք Ստեփանակերտ, եկա։ Ինչ մեքենա էր։ Ինամարկա էր, փոքր մեքենա էր, հա։ Եկա հասա Ստեփանակերտ երեխեքի մոտ, փոքր աղջիկս եկավ ինձ այդ տնից բերեց ոտքով իրաց մոտ, իրանք էլ սաղ եկել էին, երկու քուրով երեխեքով եկել էին Կարմիր Խաչին, դիմացի մին հատ տուն կար, որ ասում եմ աղջիկս ամուսինը զոհվելուց հետո այդ սենյակը տվել էին, շատ փոքր էս քամի սենյակ էր։ Եկել են դեղ հավաքվել, իրաց տուն էլ գրգժան են ասում, դեղ էին ապրում, դեղ շատ ահավոր էր, թուրքեր արդեն դեղ էին, էլ վախեցան իրաց բարձրանալ, մնացին ես մի աղջկաս մոտ։ Ես էլ եկատը մնացինք տեղ։ Իսկ այդ ընթացքում, որ դուք գյուղում էիք, մտան իրենք Կարմիր Շուկա։ Դե մենք արդեն շարժվելուց հետո այսպես մտել են։ Դե մեր գյուղում արդեն մարդ չմնաց, լուխ փախանք, բայց դե ասում են, ինչ որ ռուսներն ասել են, հա, մտել են։ Դե որովհետև արդեն տրակոսները մոտի էր, ժողովուրդը ահա որ ոտքով որ մեքենայով փախնում էին, դե որ չմտնեին, այդքան վախեցած չէին փախնի։ Գոնե մարդ մի շոր կվերցներ էլ ճանապարհին հախնելու։ Եկա երեխեքի մոտ, եկե տեսա այս փեսես զոհված երեխենա, երեխեքով գնացել են մի մեքենա բերել, վայինի մեքենա բերել, որ դրանով կանք, դե մենց մեքենա չունեինք, բերան երկու օր էլ այդ մեքենան անսարքեր սարքեցին, բա եկանք մինկերպ բենից էլ քաղաքից էլ այդ հարևաններին, այդ շենք էր էլ, որ ասում եմ աղջիկս մնում էր ընդ, փախստական էին, զովածների ընտանիքն էին ապրում տեղ, այսպես էս դրանց էլ հավաքեց, եկանք, եկանք, դե մնացածի նման մինկերպ հասանք Հայաստան, եկանք Հայաստան, դե ոչ մնալու տեղ ունենք, ոչ գնալու տեղ ունենք, պես էս մի քերի ունես տեղ նոր հաճում, եկանք իշերի իրանց տուն, փոքր տուն ա, երկու սենյականոց, իրա քերին էլ գյուղից փախած եկած դեղ, չորս հոգով էլ այդ ընտանիքն էին, դե 9 հոգի էլ մենք, մեքենան ծառայեց որպես երեխեքին քնելու տեղ։ Միջև ես տունում ինկերտ մինամսի ճարեցինք։ Քանի օր մեքենայի մեջ մնացիք։ Համարյա մինամիս։ Մեկ ամիս մեքենայի մեջ էի քնում։ Հա, երեխեք մեքենայի մեջ, Իվանի հետ, աղջիկներս էլ, ես գնացի հյուրանոց, որտեղ չկար, ես էլ Իվանդեի դեր, չկարողացա մնամ տեղ, ես հյուրանոց գնացի մենակ, երեխեքն էլ, աղջիկներս մնացին այդ քերուտանը, երեխեքն էլ մեքենան այդ քերուտարբասի մոտ կանգնեցրած, երեխեքն էլ այդ մեքենայի մեջ մնացին, համարյա մինամիս մնացին, հետո ես տունը ճարվեց։ Դա ինչի պետությունը ձեզ չէր ապահովել։ Դիմել էի, ես ինքս 100 տեղ էի դիմել, ուրեմն էլ ասել եմ, ասել է, հա, լավ, մի բան կանեք, ոչ մեկը ոչ հետաքրքրվեց, ոչ ասես զոհված ընտանիք են, ոչ ասես փախած մարդիկ են։ Հա, շնորհակալ եմ կողքից, մեկը մի շորով, մեկը մի բանով օգնեցին, բայց դա օգնությունա, օրինակ, հա, ես երեխուն մի ձեր շորտամ հագնի։ Ես շնորհակալ եմ այն մարդուն, որ օգնեց այդ պահը, բայց դա ոչ տուն ա դառնում, ոչ ապրելու միջոց ա դառնում։ Եկանք այս տուն, եկան այդ մեքենան տարան։ Այսպես էս, որի մեջ քնում էին։ Հա, որի մեջ քնում էին։ Եկա մեքենան տարան։ Հիմա ո՞վ տարավ։ Պետությունը։ Հիմա հարց ա ցակում, այս տղան ոչ մի փող չի ստացել այս օգնություններից։
Ասում են դու Ղարաբաղում չես եղել։ Բայց դուք չասեցիք, որ երեխեք հետ մեկին։ Հա, բայց ի՞նչ արինք, ասես ես ինքս իջա։ Փես ասում ու չէ եկա ներքևի ճանապարհի վրա։ Բայց իրանք ի՞նչ ասեցին, որ դուք ասեցիք։ Ես իջա, իջա բարևեցի, ասես բայց եկենք մեքենայի հետից, ասես դի առաջին փեսած տանը, չի երկրորդ այդ մեքենան, իրոք մեր շոր, մոր ինչ կա, դե տեսնում եք փոքր տոննա, այդտեղ աշոր բան էլ ստացել ենք, որը կարողացանք ստեղ օգտագործեցինք, որ ու չէ մեքենայում, մեր անձնական իր երբան սա այդ մեքենայի մեջ է, ասես այդ մեքենան մեզ որպես սենյակ ծառայում ներկապահին, բայց դուք որ մեքենան տանեք, մեր երեխեք ինչ պիտի անեն։ Դե ասես ես չեմ կարա բան ասեմ, դե մեզ ուղարկել է մեքենայի հետևից, ասես դե տանը չփեսես, կգա փեսեն քաղաք էլ գնացել։ Իրանք ինչ որ ծառայողական հակոստով էին։ Հա, հակոստով էին։ Փեսես եկավ նորից հետ, քանի անգամ զանգեցին ես մարդուն, արի, արի, ես գործով քաղաք էլ գնացել, եկավ, դե եկան մեքենա վերցրին գնացին։ Ինքը ոչ մի օգնություն չի ստանում։ Երկու մեծ տղեր ունի։ Այդ որ արդեն մեքենան տարան, երեխեք որտեղ քնեցին։ Դե հա, ես էլ քնեցի, որ քուննեք, նարեք մատա։ Մեծ մեծ երեխեք են սաղ իրար գողի, աղջիկերի խաղ ունենք, ու չգիտեմ։ Ոչ մի բաներ չմտածեցին, ոչ էլ ասեցին։ Մեքենան որտեղ քնեցին, ոչ։ Հա, դե սա հավաքվեցինք տուն, էլ ինչ պիտի անենք։ Հա, ես էլ։ Այդ սենյակ սարքեր եկել։ Հա մեքենան տարան, մի այս մարդը փող չի ստանում, որ օգնություններից ոչ մի բանից չի օգտվում, չեն տալիս, թե քանի անգամ ա գնացել, դիմել, այ դիմում գրել ա, գնա իմգրացիոն բանը գնացել ա, ամենտեղ գնացել ա, չեն ասում են դու Եպենում չէիր, Ղարաբաղում չէիր, բա որ Ղարաբաղում չէր, եկաք մեքենան տարակ։ Այս մարդը 40 հոգի ա բերել, այն վերա վախենալով ես իմ ձևի, 40 հոգին բերել ա հասցրել Երևան։ Էդ մեքենայով, հա։ Էդ մեքենայով, էդ ոնց ա որ մեքենան բերել ա, հասցրել ստե, եկել եք տարել։ Էդ կարելի ա, բայց ես մարդի օգնությունը չի կարելի տված։ Էդ որտեղ ա գրված։ Դարդ է, քանի անգամ գնացել ա մարդին 4-րդ ամիսնա փող են ստացել, ինքը ոչ մի բան չի ստացել։ Էդ պետական օգնությունները։ Հա։ Ոչ մեկը չեք ստացել։ Մենք ստացել ենք, ինքը չէ։ Իրան չեն տվել, ոչ մի բան։ Էդ 100 հազարները, 50 հազարները, տան վարձերը չեն տվել։ Չէ։ Դուք թոշակ էլ չեք ստանում։ Չէ։ Բայց թոշակի տարիքի եք։ Չէ, 60 տարիքան եմ, վաղը։ Վաղը։ Հիմա կստեղ քանի հոգով եք ապրում։ 9 տղաս եմ գալիս, 10 հոգով եք ապրում։ Դուք եք, հա։ Ես տղաս, 2 աղջիկս, փեսես, 5 թոռնս։ Մի աղջիկ, 4 տղա։ Հիմա ինչի կարիք ունեք դուք։ Դե ինչ ասեմ, Նարեկ ջան, ամեն ինչ կարիքներ ունենք, հա, Տեղաշորի կարիք չունենք, Դիանա Գրիգորյանը ապրի, աստված էլ շատ տա օգնեց Տեղաշորի հարցում, այն մի հատ Դիանա Գրիգորյան կա թաղավարտ Ղարաբաղ գալիս էր շատ մեզու, հա, այն Կարմիր շուկայի բնակիչներին, թաղավարտներին օգնում էր, մեզ էլ օգնեց, գրեցի անձամբ իրան, ասի բա Տեղաշորի կարիք ունենք, հասցրեց դերից։ Էտա դե մնացածը ինչ ասեմ։ Ինքեր ծծկել ու լոլա են գնում։ Ուղակի վիրավորական ա որ ես ձևի այս ընտանիքին աչքաթողան արել։ Հիմա ձեր միակ եկամուտը այդ պետության տված օգնությունն ա։ Դրանից ինչ կան եք վարձ տալիս։ Դե հերվածուն ու տան վարձնք տամ, ես ամիսն եք հերվածուն տուվամ, դե մի 70-ից է ավելել բենք տամ։ Հոսանքի բարի փո։ Դուք Կարմիր շուկայում ինչով էիք զբաղվում։ Աշխատում էի փոխարեն։ Մոտ էր, չէ, պոստերը Կարմիր շուկային։ Շատ, ինտենսիվ բաշխում էր։ Գյուղը կիսվել էր, չէ, պատերազմից հետո։ Կարմիր շուկան չէ, Կարմիր շուկան վերևության մեր երկիրն է, բայց թաղավարտը կիսվել է, հա։ Իմ տունն էլ, չնայած ես Կարմիր շուկայի բնակիչ եմ համարվում, իմ տունը թաղավարտի տարածքում էր։ Հա, շատ մոտ էր մեր տանը պոստերը։ Իսկ այդ միջով այդ սեպտեմբերի 19-ի պատերազմը ոնց էր վիճակը։ Էդի միշտ էլ տենց էր էլի, կրակում էին, այդ արանքում երկու տղա, մեկի ոտը կտրվեց, մեկը ծանր վիրավորվեց, մինայի վրա պայթեցին, գնացին ջուր բերեն, գնացին։ Զինվոր էին թե։ Զինվոր էին, հա։ Միշտ էլ այդ կրակոցները եղել ա, քանի անգամ մեր
հարիվանի հայատներ ընկել, նիչ չերում ին հարիվան ունենք, այդ հարիվան անջատ, այդ հարիվանի մեքենան պայթեցրին, դարպասի մոտ կանգնած։ Դա երբ։ Երբ չեմ հիշի երբ, բայց դեր միջև ես պատերազմը սկսելը, կաբուտ ամեն ինչ նորմալ էր, հենց զարմանալի երերի, որ մի անգամից այդպիսի դեպ պատահեց, վարորդի եկա մեքենան, կանգնեցեր զարպասի մոտ մտավ, հենա այդ մարդուկին էր ճանապարհի մահացավ ես, որ եկան Հայաստան ճանապարհի մահացավ։ Ինչի՞։ Մահացավ էլ ես իմ առողջ էլ մարդեր, հիվան չէր, մի բան չէր, էլ ես իր չէր դիմացավ։ Կարմի շուկայում շատ մարդ կար։ Հա, մեր գյուղը, մեր գյուղը։ Նույնիսկ անգամ են պատերազմի ժամանակ, ով էլ որտեղ գնացել է, հետ եկել է գյուղ։ Մեր գյուղ էր, մեր գյուղը։ Տեսնում էիք թշնամու պոստերը։ Հա, այն չէի քանում, ես այն որ տնջրի էին ասում։ Ինչ էին ասում։ Տնջրի ծառը։ Հա։ Իմ գործի տեղը հենց այդ տնջրու ճանապարհի վրա է, որ դրսում կանգնում է իր լավ էլ երևում էր։ Անցուդարձը, այն որ բինոկուլով նայել մոտը դեմդ կնեն կանգնած, բայց դին ջենս էր, որ նայում էր երևում էր։ Մոտիկ էին։ Դա հիմա ինչ եք մտածում, ոնց է ձեր ապագան դասավորվելը։ Ես իմ չգիտեմ, երեխաները մեծ-մեծ երեխեք են, սաղներ ուսանող են, բայց են տան նստած։ Չեն սովորում։ Չէ, էն աղջիկ երեխան երբ որ կուրսի ուսանողա, երկու տղերքը Նարեկացուն համալսարանի ուսանողներն են դել, այդ համալսարանը փակվել է, այդ մասնաճյուղը ինչ այստեղ չկա Երևանում։ Ես ինքս եմ զանգել իրանց ռեկտորին, հարցրել, ասել է, եթե ուզում են կարող են ուրիշ տեղ ընդունվեն։ Երկու տղաներն էլ, մեկը բանա ընդունվել իրավաբանականը, մեկն էլ ֆիզկուլտ բաժինը, երկուսը տղաների բաքսյորներ էին, ինչ անեմ հիմա, սաղներ նստած են, ստեղից Երևան հնարավոր չի։ Եթե հնարավոր է լա, բայց դե մենք չենք կարա այդքան ֆինանսավորը երեխեքը գնա սովորեն։ Պետությունը հիմա բան անում, վարձերը փոխանցում է։ Դե դի։ Իսկ կողա գրանջ։ Իսկ Արցախ վերադառնալու մասին ի՞նչ եք մտածում։ Ես ինքս ոտքով կգնամ, եթե հնարավոր լինի։ Ինչ պայմաններ պետք է լինեն ըստ ձեզ, որ դե պայմանը ինքն լինի, որ թուրք չլինի, թուրքի հետ ապրել հնարավոր չի, մենք տեսել ենք դրանց, չկա։ 90-ական թվականների մի օր երեխեքի միշտ պատմում եմ, ասում եմ, իրանք փոքր են, չեն հիշում, բայց դե ես ամուսինս ուզեցին գնանք շուկա, տնից դուրս եկանք մի քանի քայլերին, շուկա մեր տամոտն էր։ Դա որտեղ։ Ֆիզուլու։ Հա։ Հա։ Մենք էլ տեսանք մի տղա եկավ, մի կին դուրս եկավ, այդ կինն էլ իմ տեքոր քավորակինն էր, դուրս եկավ իրաց դարպասից, ինքն էլ երևի պիտի շուկաներ գնում, ունք էլ մի 10 մետր հեռու ենք, եկավ հետևից այդ կնքամազերը վառեց, փախավ, ամուսին շուտ չութանեց բաշկոնով, վազեց տարավ, փաթաթեց այդ աղջկան մազերը հանցրեց, այդ օրը փախան դրանք, քաղաքից դուրս եկավ, ոչ ոք էլ չիմացավ, ոնց դուրս եկան, երբ դուրս եկան, մեկ էլ տեսանք դարպասը կա, չկան, փախան վախելուց, դրանց հետ ապրել չի լինի, բայց եթե… Ադրբեջանցի էր, հա, բայց եթե ադրբեջանցիները չլինեն, դա, հա, մենք մեր տները, ես ինքս որ մեծ սիրով կգնամ։